Ես խնդրեցի ծառին պատմիր ինձ Աստծո մասին, եւ այն ծաղկեց։ Ռաբինդրանատ Թագոր։ Ռաբինդրանատ Թագորը հնդիկ բանաստեղծ, արձակագիր, Նոբելյան մրցանակի դափնեկիր, ծնվել է 1861 թվականին, վախճանվել 1941-ին։ Նա եղել է Պիրալի բրահման, ծնվել է Կալկաթայում։ Թագորն սկսել է բանաստեղծություններ գրել վաղ տարիքից, երբ դեռևս 8 տարեկան էր։ Թագորի բանաստեղծական երգերը մեկնաբանվել են որպես հոգևոր եւ քնարական գործեր։ Նրա ամենահայտնի ստեղծագործություններն են «Գիթանջալին», «Գորան», «Տունը եւ աշխարը», «Կրունկների թռիչքը», «Երկերի ծաղկաշղթա», «Կարմիր դափնեբարթեր», «Քանդված բույն», «Հակառակ հոսանքներ»։ Նա Հնդկաստանի եւ Բանգլադեշի ազգային հիմների հեղինակն է։ Արձակ բանաստեղծություններ։ Անջատման ցավն այս տարածվում է աշխարհով մեկ։ Անծայրածի երկնքում ստեղծելով անհամար պատկերներ։ Անջատման տխրություն այս ամբողջ գիշեր լուր նայում է մի աստղից մյուսը։ Մթնշաղի ներդաշնություն ստեղծելով հուլիսյան անձրևից խշշացող տերևների մեջ։ Համապարփակ վիշնաց սկզնավորում է սեր և ցանկություն, տարապանք և ուրախություն։ Այդ նա է հավերժորեն հալչում, պոետի «Իմ սիրտը» երգեր լցնելով։ Ամբողջ կյանքում իմ երգերը փնտրեցին քեզ։ Այդ նրանք ինձ դռնեդուր գցեցին, նրանց միջոցով ես աշխարհը ճանաչեցի։ Այդ նրանք ինձ ամեն ինչ սովորեցրին և ցույց տվեցին գաղտնի ուղիներ։ Նրանք իմ աչքերում, իմ սրտի հորիզոնում բացեցին բյուրավոր աստղեր։ Նրանք ինձ բացահայտեցին երկրային վայելքների և տարապանքի առեղծվածներ։ Եվ ինչ, դարպասների մոտ հասցրին մայրամուտին, իմ ուխտագնացության ավարտին։ Ես քեզ կզարդարեմ ավարներով, ծաղկեպսակներով իմ պարտության, իմ ուժերից վեր է ինձ թաքցնել անվերապահ պարտությունից։ Ես լավ գիտեմ, հպարտությունն իմ կխորտակվի, իսկ կյանքն անչափելի ցավի մեջ կփշրի շղթաները, և ավերված սիրտն իմ կհեկեկա երգեր։ Նման դատարկ եղեգի, և քարը կհալչի արցունքներից։ Ես լավ գիտեմ, լոտոսի հարյուրավոր թերթիկներ չեն կարող փակ մնալ ընդմիշտ, մեղրը կծորա գաղտնի, կապույտ երկինքը հայացքն ինձ կդարձնի և կհորդորի լռել։ Ինձ ոչինչ չի մնա, ոչինչ, և ես մահը կընդունեմ քո ոտքերի մոտ։ Երբ ես ղեկը թողնեմ, քո վերցնելու ժամանակը կգա։ Այն, ինչ պիտի լինի, կլինի, զուր է պայքարը։ Այն ժամ սիրտը լուր կհաշտվի իր պարտության հետ, և երջանկությունը կկանգնի քեզ համար նախատեսված տեղում։ Իմ ներսի ճրակները կամացուկ կմարեն Քամու ամեն շնչի հետ։ Փորձելով վառ պահել իմ լույսը, ես կմոռանամ ամեն ինչ, բայց այս անգամ ես իմաստուն կգտնվեմ, կսպասեմ մթության մեջ, հատակին փռելով իմ գորգը, երբ քեզ հարմար է, Տեր, լուր արի և նստիր այստեղ։